Այո, այսպես ասված սադական կորզընթացը 14-ի գաբակցությամբ սկսվում է։ Մենք գիտենք, որ երկու շաբաթարաջ Ժիրասեֆիլյանի և այդ խմբով մեղադրողների գործը սկսվեց, և այսօր նաև արդեն տադախազությունը 18-ի, հա, սասնաձվերից 18-ի և օժանդակելու մեղադրանքով կալանավորված երկու հոգու 16 գումարած երկուսի գործը ևս ուղարկել է միևնույն Էրեպունի Նուբարաշենի դատարան։ Հետևաբար այս գործընթացը ընդհանրապես արդեն ընթացք է ստանում, այսինքն զուտ իրավական այդ պրոտոկոլային առումով իմ սարկացումներ կլինեն, դրանք այդքան էական չեն։ Մենք իհարկե ոչ ոք միամիտ չէ մտածելու համար, որ այս գործընթացը Հայաստանում, այսօրվա մեր հայրենիք, մեր երկիր Հայաստանում իսկապես արտարություն է, արտարություն գա, արգա է արտարություն, և հետևաբար այդ առումով մենք ոչ մի ակնկալիք չունենք։ Այսինքն դա նշանակում է, որ այս երկող շրջանում մենք ականատես ենք լինելու երկու երևույթների՝ մի կողմից այս վարչախումբի կողմից իրենց վարկի շարունակությունը, և մյուս կողմից, սակայն ինչ որ ավելի կարևոր է, արդեն իսկ սասնաձվերը և մնացյալ մեղադրյալները հաստացի հնարավորություն են ունենալու նիստերի ժամանակ ներկայացնելու իրենց պայքարի էությունը, պայքարի նպատակները, իրենց առարկի իսկական նշանակությունը, և այդ առումով այսօր սկսվող կամ շարունակվող գործընթացը լինելու է ավելի շատ այս վարչախմբի դատաստանը, քան հենց դղաների դատական գործընթացը։ Հարյանի Գոմշյան, ներություն, տեսեք, հա, էության մասին, եթե խոսենք, հա, պայքարի էության, դատախազությունը իր հաղորդագրություններում, հատկապես վերջին շրջանում, նշում է, որ զինված խմբի անդամները գրավել են ՊՊՑ գունդը, որպեսզի ազատ արձակելու, այսպես, պահանջ ներկայացնեն պետությանը։ Կարծես թե դուրս են թողնվում քաղաքական պահանջների քաղաքական մասը, Սերժ Սարգսյանի հրաժարական և Արցախի հարցում զիջողականությունից հրաժարվելու հանգամանք, ինչու էս քաղաքական մասը դուրս թողնվում և միայն Ժիրայր Սեֆիլյանի ազատ արձակման պահանջի մասը մնում ձեր կարծիքով։ Բարձ է, որովհետև վարչախումբը փորձելու է, նոր չի սկսել ինքը այդ փորձը, շարունակելի է փորձել գործերը ներկայացնել իբր իր հայեցողության զուտ քրեական ֆոնի վրա։ Վարչախումբին բացարձակապես ծերունդ չի սասնաձվերի առարկի, արհեստապահական առարկի գաղապարական և քաղաքական դրտապատճառները, և հետևաբար այս միտումը վարչախմբի կողմից և վարչախմբի գամայականությունների գործակատար տարբեր իշխանությունների, այսպես կոչված, տվյալ դեպքում տադական մարմինների կողմից, բնական է, որ այդպիսին պիտի լինի, այսինքն դրանում զարմանալու ոչ մի բան չկա։ Նպատակը ո՞ն է ձեր։ Նպատակը հենց քաղաքական, գաղապարական, երկրի և ներքին և արտաքին ազատագրման իսկական նպատակների էությունը ստերի դակ պահելն է, այսինքն վարչախմբի կողմից միտումը, նպատակը դա է, բայց այդ միտումը ոչ մի ձևով չի կարողանա իրականությունը ծածկել, և ես հենց դա էի ուզում ասել, երբ ասում էի, որ դղաները իրենք, սասնաձվերը իրենք արդեն դատարանում կապացուցեն և կբացահայտեն իսկական խնդիրը, որը
մեր երկրի բռնազավթված լինելու եւ ներքին եւ արտաքին առումներով բռնազավթված լինելու Արցախի արտիգաբակստյան լուրջ վտանգների դավաճանական միտումների այդ ամեն ինչի բացահայտման հեյությունը իրենք դրսևորեն, տղաները դրսևորեն, անգախ անպանից թե իշխանությունները, վարչախումբը ինչ միտումներ իկոս գտնի։ Դատաններից ինչպեսի որոշումներ եք սպասում անձամբ, դուք քննության ընթացքը ինչպես կընթանա, արդյոք իսկապես Սասնածռերի անդամների ի հայտ բերած նոր հանգամանքները, փաստերը կարող են ինչ-որ ձև փոխել դատավարության ընթացքը, թե այնուամենայնիվ քաղաքական տարը այստեղ իշխելու է գործի ընթացքի։ Մեր երկրում ցավոք հենց սկսեց, այսինքն Հայաստանի Հանրապետության երրորդ հանրապետության հռչակումից հետո հենց սկսեց, բայց հատկապես վերջին 10-20 տարիներին արտար դատավարություն, արտար իրավական օրենքի իշխանություն չկա եւ հետեւաբար առավել եւս այս բարակայում, Սասնածռերի բարակայում արտար Դադաստան ակնկալել դա միամտություն է, անհետեւություն է։ Հետեւաբար այդ առումով բացարձակ ոչ մի բադարանքներ չունենք, այսինքն դերի չի ունենալու իրավական գործընթաց, չնայած ես վստահ եմ, որ եւ Սասնածռերը իրենք անձամբ, յուրաքանչյուրը անձամբ ինքը եւ խմբովի եւ գումարած իրենց պաշտպանները զուտ իրավական կետի վրա իրենց պաշտպանությունը լավագույն ձևով կատարելու են, բայց դրանից մենք բոլորս գիտենք, որ ոչ մի սպասում չպետք է ունենալ, որովհետև ինչպես դուք նշեցիք եւ ես էլ նշեցի, այս գործընթացը ամբողջ քաղաքական է, ինչպես որ միջև հիմա եղել է քաղաքական, նաեւ վերջնական վճիրները, որը կլինեն այսօր, դեր դժվար է ասել, թե երբ կլինի, այս ամբողջ գործընթացը ամիսներ եւ ամիսներ, երկար ամիսներ է շարունակվելու, վերջնական վճիրը այնքան ժամանակ, որ այս վարչախումբը բռնազավթել է մեր երկիրը, վերջնական վճիրը լինելու է քաղաքական ըստ այս վարչախմբի եւ գլխավորաբար Բարակլուխի եւ իր շրջանագի գամայական ցանցությունների։ Դա միանշանակ է, բայց ես կարծում եմ, այս գործընթացը առիթ է դալու, որ այն խնդիրները, որոնց պատճառով Սասնածռերը կատարեցին իրենց ապստամբական քայլը, այդ խնդիրները նորից շրջանառության մեջ դրվեն եւ այդքանով, առնվազն այդքանով դա դրական միտում եմ ես եւ մենք համարում։ Մենք սպասում ենք եւ մենք ականատես ենք լինելու Սասնածռերի տղաների կողմից բարոյական, քաղաքական, քաղաքական առումներով հանդուկն արժանապատիվ կեցվածքների եւ դա մեր ժողովրդին ես վստահ եմ, որ վերստին հույս են շնչելու, որ այս վիճակը Հայաստանում մշտապես չի շարունակվելու։ Պարոն Ենիգոմյան, Ազատության հրապարակից քիչ անց երթ կմեկնարկի, խնդրեմ նաև նպատակ, ինչ նպատակ ունի Սասնածռերի համակիրների այս երթը։ Բարձ է, որ այսօր որպես Սասնածռերի այս խմբի, հա, 14-ի, 12 կոմանդաց երկուսի դատավարության առաջին օրը, այդ իմաստով, քանի որ առաջինն է Սասնածռերի պահով, ինչ-որ խորհրդանշական նշանակություն ունի այս օրը, եւ այս խորհրդանշական նշանակությունը մենք ուզեցինք նշել երթով եւ մեզանից յուրաքանչյուրի համար եւ մեր համակարգացիների համար եւ ինչու ոչ նաեւ հենց իրենց Սասնածռերի համար եւ նաեւ իշխանություններին, վարչախմբին վերսինական հիշեցնելու, որ Սասնածռերը դրսում ինչպես նա բացուցվեց հենց ԲԲԶԿ-ի վերահսկողության օրերին, ունեն մեծ թվով համախոհներ եւ այդ համախոհությունը շարունակվում է այսօր մեր համակարգացիների հոգիների եւ մտքերի մեջ։ Շնորհակալություն, պարոն Ենիգոմյան։ Շնորհակալություն։
Արգելի հեռուստատեսի տողներ նշեն, որ ազատության հրապարակում սասնաձռերի համակիրներն են հավաքվել ժամը 2-ին Երևանում դատարանում տեղի ունենալու սկսվելու է սասնաձռերից 14 հոգու դատավարությունը եւ նրանք փաստորեն պատրաստվում են երթով գնալ այնտեղ ի աջակցություն խմբի անդամների Ալեք Ենիգոմշյանը մեզ հետ զրույցում ասաց որ ինքը իսկապես հույս չունի արդար դատական վճիռների ավելի շատ քաղաքական տարն է իշխելու դատական process-ի ընթացքում սակայն նրա կարծիքով կա մեկ դրական հանգամանք որ դատակնության ընթացքում ի հայտ կգան այն խնդիրները նորից կշրջանառվեն այն մանրամասները տեղեկատվությունը որի համար էլ է հենց սասնաձռերը կատարել են այդ գործողությունը ամեն պլյուսը շնորհակալում է աշխատանքը ազատության հրապարակից